Mr. Line, Hamov Djur, Pat McCannagh Puritz. Այստեղ սահմանադիրը հանրապետության նախագահի դերակատարի դատարանում ստացված հանգամանք է դիտել միայն հանրապետության նախագահի այնպիսի գործողությունների համաձայնությունները, որոնք ուղղակիորեն փոխում են նրա կարգավիճակից, այսինքն սահմանադրության նրա վերաբերված իրադարձությունների իրականացման ժամանակ ցուցաբերած արգելոցից. Ձևակերպումը փոխվում է որպես նախագահի դերակատարի համաձայնության դատավորի դեպքում, մենք ասորի կարգավիճակից փոխվում գործողությունների. Այսինքն մենք գործողությունն աշխատեստականացնում եւ համապատասխանաբար համակազմի տարերի մեջ կտրվի գործողությունը, գործողությունը վերաբերող կարգավիճակից օգնական առարկան առաջացելու պետական իրավական համակարգության երևույթը։ Դատավորի դեպքում ոչ մի իրավունքների իրականացման կապակցությամբ չի ասում, իրավունքների իրականացման շրջանակներում պատահած գործողությունների իրավունքների կապակցության առաջի կողմ անորոշության այս կողմնակցումը իրականացման կապակցությամբ ավելի լայն ձևակերպում հիմա կներկայացնեմ մի շատ նշանակում եւ ոչ թե նշանակի սահմանադրական դրամաման կարողները կիրառել։ Դատավորների պարագայում սահմանադիրը այլ բարուկ իրականացնող արմի համար ավելի խիստ մոդելում է ցուցաբերել եւ չի սահմանափակվել միայն դատավորի կարգավիճակի ձեռքով ուղարկելու սահմանավորված ավտոնոմիայական սահմանման Սահմանադրական դատարանի կողմից քերական դետալման հավաքման համաձայնությունը բալը կարված է ոչ միայն դատավորի վարչապետին ներքնահատական ծառայել, այլ վերաբերում է ցանկացած այնպիսի իրադարձությանը, որը սահմանադրական դատարանի կողմից օգտագործորեն կարող է դիտարկվել որպես սահմանադրական դատարանի դատավորի կառավարության ներդրված կայ։ Դրանով սահմանադրական դատարանի կողմից քերական դետալման հավաքման համաձայնություն կարող է ծառայում է սահմանադրական դատարանի օբյեկտիվ պաշտպանությանը։ Այսպիսով 164-րդ դրոցի 3-րդ մասը, 163-րդ դրոցի 11-րդ կետը այնպիսով նպաստում են հնարավորական դատարանում որպես սահմանադրական դատարան իրականացուր դերակատարում գնահատի ձևականով է սահմանադրական դատարանի դատավորի առաջադրվող մեղադրական առաջադրելու փաստը ժամանակի եւ այդ հանգամանքների հաշվառման կապված վերաբերվում է նրա հետ որպես մասնավոր անձի եւ որքանով որպես դատավոր։ Ըստ այն որոշի քրեական հիվանդանում առաջադրվում համաձայնություն տալու կամ չտալու փաստը։ Արդեն դատարանից փորձարի որոշակի արդյունքում ամենաբարձրագույն որոշումն է իրականացվում նպատակ է դատարանում հրեն տոկասանին որպես ապահովական դատարանի դատավոր հարցելու պաշտպան պանելով որոշակի գործերով օգտվելու հնարավորությունների եւ դառնալ անդրադառնալ այդ ապահովը այն դրան որ ես անդրադառնալ ների համաշի առնելով բացի նրա մեջ որ դա մարդու նամակի եվրոպական կոմիտեի դատիերով բացի հաշվում է դատարանի պետքա դատարանի պետքի կողմը դատարանը դրա որոշումը որ եթե իրավական 2015 թվականի համալսարանական երաշխիքը ակնհայտ դառնալու քրեական դատարանը առուցվել է ռեկոմենդացիա որպես համալսարանական դատարանի իրավունքների իրականացման կապակցությամբ ցինը հարուցվել մեղադրանքի առաջադրվել նրա համար որ դրա կոմիսանը իրականացնում է իրավունքները դրանով պայմանավորված է Եվ դրանով պայմանավորված հարցերը եւ դրա համար է որ պետք է գնային հարցնեին որ համալսարանական դատարանը կարողանար որոշել այդ հարցը։ Դե դա ուղղակի փաստերի դեպքում շատ մանրամասնի այստեղ չի ամրագրվում այն ճարի, բայց դրա մանրամասնի դատարանը կարող է համապատասխանում որտեղ շատ այն դեպքում երևում է որ դերական դատարանը չունի ապահովանություն իրականացնելու հետ որոշում, այլ նպատակ ունի հրակոմիսանը որպես համալսարանական դատարանի դատավոր մենք ծառայել պատճառը դատարանային դիչի այդ պատճառը հավաստել։ Հակառակ պարագայում դատավորի ընդհանրակրկային ազատամտելության ինստիտուտը կարող է առանձնահատուկ մտածել։ Այստեղ ներող այն համակարգը, որ դատավորի պաշտպանական գործունեությունը կարող է ճշտել։ Նրա
yerde davranan bazı kaşar kalmıyorum bana bu çocuğa bakıyorsan da alakalı. Zaten hakar ayırtı bu çek ağırlığı yapmak yapar da sana alacağım. Da bozum ben bakıda veriyorum. Da bu kere de bozum ben yapıyorum. Öyle bir şey yapacağız. Ama aktarak bekle alacağım para veriyorum. Neyse ben bu paranın bir iddia da bu iddiaların cümleri yedik kalmaz ki benim alışımları varsa. Aslında ben yani niye borcuma bir kalıbı da fazla. Ben de bu gün bizden bir çabuk Artık sen kalkın bir kategoriyi, dönemde bu zamanında kategoriyi, orkestrata